Ողջույն սիրելի ունկնդիրներ, կրկին հայ ինքնության խոսքն է եթերում, եւ այսօր մեր հյուրը դրամատուրգ, հայտնի գեղեցկուհի հայուհի Լիաննա Անթարանյանն է, ով ծնվել է Լորվա մարզում, Դեբետի, կարելի ասել Դեբետ գետի ափին, եւ Թումանյանի հեքիաթները, երբ որ լսում էր մանկուց, տպավորիչ էր իր համար, իսկ երբ որ արդեն ինքը ինքնուրույն կարողանում էր կարդալ այդ պատկերները, ստանում էր, ասում էր, վայ, պաստորեն մեծ Թումանյանը եւս զգացել է, ունեցել է այն զգացողությունները, որոնք ունեմ ես ինքս։ Լիաննա Անթարանյանը մասնագիտությամբ, առաջին մասնագիտությամբ ջութակահարուհի է։ Տարիներ անց ավարտել է նաև Երևանի պետական մանկավարժական համալսարանի ռեժիսուրայի ֆակուլտետը եւ համարում է եւ զգում է այդպես, որ դրամատուրգիան, բեմը, թատրոնը իր տարերքն է եւ աստվածատուր շնոր է իրեն տրված, եւ թերևս Լիաննա Անթարանյանը նաեւ ասում է, որ կարող եմ շատ մասնագիտություններ ուսանել, բայց այն, որը ի վերուստ է տրված, դա ինձ համար թատրոնն է, դրամատուրգիան է։ Շնորհակալ ենք Տիկին Անթարանյան, որ մեր հյուրն եք, եւ այսօր խոսենք մեր երկրում ծառացած իրականության մասին։ Օրերս դուք եւս ճիշտ դիպուկ ելույթով հանդես եկաք ազգային արժեքները վտանգի տակ պահող Ստամբուլյան կոնվենցիայի վերաբերյալ, բայց նախ եկեք հիշենք, որ Արցախը արդեն 9 օր գտնվում է կապանքների մեջ։ Ինչ երկեր եք տեսնում Արցախը, որպեսզի կարողանանք ազատագրել, եւ հետո կխոսենք արդեն մեր ազգային արժեքներից։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար եւ նման գեղեցիկ խոսքերի համար, Սոնա ջան, անդրադառնամ անմիջապես հարցի պատասխանին։ Մի քանի օր առաջ ինձ Արցախից իմ Facebook-յան գուցե հետևորդ լավ ընկեր, գուցե չեմ ճանաչում, բայց ամեն դեպքում ինձ գրել էին, որ Տիկին Անթարանյան, ձեր ձայնը լսելի է, մշակույթի գործիչներին հավաքեք, մի բան արեք մեզ համար։ Կամ ասենք հեռուստատեսությամբ լսում եմ, որ մարդիկ խոսում են, որ միայն մենք մեր ուժերով բան չկա նման բան, մենք շատ կոտրված ենք առավել եւս հիմա, մեր ուժերով մենք ոչինչի հասնել չենք կարող, իսկ արցախցիներին, սիրելի արցախցիներ, ես ձեզ կոչ եմ անում հրապարակավ, մենք էլ այստեղից կարող ենք մեր ձայնը լսելի դարձնել, բայց հավաքվեք միահամուռ, ինչպես վերջերս էիք հավաքվել, եւ պահանջեք Ռուսաստանի հետ միացում։ Այլ ընտրանք ես չեմ տեսնում։ Կամ գնում է թրքացման, կամ գնում ենք կործանման, այս թրքացման մենք գնում ենք կործանման, իսկ Հայաստանը տեսնում եք, ձեռքերը լվացել են, ես, Սոնան, մյուսը, ինչ էլ անեն, գերեգերեկո էլ են հավաքվել։ Ես ճիշտ ասած չեղա, որովհետև իմ բանաստեղծուհի ընկերներից մեկի հարազատն է մահացել, ես իր կողքն էի։ Մենք այլ ընտրանք չունենք, այս միտինգները, այս քայլելը, այս ընդդիմությունը, այս իրար հայհոյելը, եկար չեկար, դու ինչ ազգասերով չեկավ հայ չի, ով դուրս չեկավ Արցախը, չի սիրում, չկա նման բան։ Հայաստանի կողմից դուք ոչ մի այլ ընտրանքային բաների այլևս մի սպասեք։ Ես դուրս գամ, Սոնան դուրս գա, նորից եմ կրկնում, ոչ մի բան չի փոխվելու ձեր կյանքում, դուրս եք գալիս, ռուսական, արցախյան դրոշները ձեռքներիդ, դուք իմացեք, որ Ռուսաստանը ձեզ լսում է, դուք իմացեք, որ ռուս ժողովուրդը ձեզ հետ է, երբ որ չեն ասում ռուսը սպիտակ թուրք թշնամի է, այս այն ասած, ինչ որ բան է, ես ապշում եմ, ախր այդ ռուսի հովանու տակ մենք պետականություն ենք ստեղծել, մենք պետականություն ունեցանք, մենք հարատևեցինք, արցախյան գոյամարտն է, հաղթանակեցինք, հաղթահարեցինք, դուրս է գալիս, պահանջում եք Ռուսաստանի միացում, վերջ, անկախություն մոռացեք, թրքացման մասին անգամ չեմ ուզում պատկերացում ունենալ, ես Արցախին տեսնում եմ Ռուսաստանի գրկում ապահով եւ հուսալի։ Իհարկե, ճիշտ խորհուրդ ենք տալիս մեր արցախցի հայրենակիցներին, ովքեր արդեն
Շրջափակման մեջ են գրեթե 10 օր, այսօր առավոտյան երիտասարդի մահը եւս ահազանգ է, կրկին որ Ադրբեջանը իր նենգությունը շարունակում է եւ երբեւե կիրթ չէ եւ կարողացողական չէ եւ անգամ ծայրահեղ ծանր վիճակում գտնվող անձանց չի թույլատրում որպեսզի կարողանան բժշկական օգնություն ցույց տալ։ Սա թերևս աշխարհում չտեսնված վատ երևույթ է։ Մենք նաև պետք է խոսենք Տիկին Անթարանյան հայկական արժեքների, հայ ազգի գաղափարախոսության, հայ մարդու լինելիության եւ այս գլոբալիզացվող աշխարհում հայ մարդու ինչ որ միտեղ անկյուն ներքաշվելու կամ դրանց հետ ձուլվելու մասին։ Ցանկանայի ձեր կարծիքը, օրինակ դուք ինչպես եք տեսնում հայ մարդը, կոնկրետ ձեր պարագայում արվեստագետ մարդը, ինչ պետք է անի, որպեսզի հայկական մշակույթը, հայ արվեստը գլոբալիզացիոն այս վտանգների մեջ ոչ թե ներձուլվի, միաձուլվի, խառնվի եւ ըստ երևույթին անհետանա, կորչի, այլ պետք է ինչ պետք է անի, որ կարողանա պահվել ինքը, մնալ եւ շարունակվել, որպեսզի կարողանանք ժառանգել նաեւ մեր հետագա սերունդներին։ Սունա ջան, նայեք, ես կարծում եմ մի փոքր գուցե ավելի ուշացված եմ։ Ուրեմն ես 2009 թվականին, որ եկա եւ գնում էի, ասենք, սրճարաններ, ռեստորաններ ու տեսնում էի այնտեղ վարկով կամ կրեդիտով այսպես հարսանիք անցկացնել եւ այլ, կամ ասենք այդ ծաղկե պսակներ, այդ անկապ, շատ էլ սպիտակ է, որ դեռահաս աղջիկն էլ, ասենք, մահանում է, սպիտակ հարսի շոր են հագցնում եւ այդպես են հուղարկավորում այդ արժեքները, որ արտասահմանից եկան, չգիտեմ, ֆուրշետ, էս, էն ու առանց դրա հնարավոր չէր անել, սկսվեց քննարկվել ում հարսանիքը ինչքան նստեց, ինչ արժեր, ովքեր էին եկել, էս ամեն ինչը քանդեցին մեր տունը։ Նայեք, ես երբ որ գլոբալիզացիան իրոք նոր էր ներս մուծվել, ես անդհատ դրա մեջ լավ բան էի տեսնում, չնայած նաև քննարկում էինք հենց մշակութին խանգարող տվյալ հարցը, երևույթները, որ ինք մշակութային արժեքներին շատ, այսպես ասած, դեմ է, ներմուծում է, տարլուծում է արժեքները եւ դրանից պիտի խուսափեին, բայց ես ինչու հենց շեշտը դրեցի հարսանիքներին։ Նայեք, ասենք մեր երաժիշտները լավ երաժշտություն գրել են, մեր երգիչները, մեր դրամատուրգները, մեր թատրոնը վատ չի աշխատել, վատ չի աշխատել, սակայն ես ինչու գնացի հենց էլի հարսանիքների, որովհետև ոնց է, մենք, Սունա ջան, մենք ամեն մեկս մեր հասարակության մի անդամն ենք, եւ եթե ժողովուրդը ինքը ընտրում է, որ այսպես պիտի գնա, ապա մենք դառնում ենք անզոր մշակույթի գործիչը, ոնց կարող իրեն թույլ տա, օրինակի համար, գնասի Սիմոն, Պողոս, Պետրոս, ախր դու չես կարողանում վարկդ մուծես, ախր դու տանդ մի հատ աթոռ չունես, դու ոնց ես վարկով հարսանիք անում։ Սա ես հասկանում եմ, ես հիմա նման շատ պատասխանատու եւ գեղեցիկ, ասենք, ամբիոնից հիմա շատ տարական բաներից եմ խոսում, բայց ախր այս տարական բաները կուտակվեցին, որ մեր ժողովրդին մեկը մյուսի նկատմամբ թշնամացրին, որ հաշվեցին կողքինի գրպանի փողը։ Ես այն ժամանակ նոր եմ եկել Ռուսաստանից, երբ որ ես խոսում եմ ժողովուրդ ջան, մի հաշվեք ուրիշի փողը, ամոթա, մի նայեք, որ ես մեկը հեռախոսունի Իրանը վերջիննա ձերը չէ, չարանում եք, ամոթա, ասում էին, խես ասում, այդ ձև էլ արեցին թշնամություն ու թշնամության վրա, թշնամություն 4 տարի առաջ ինչի դուրս եկան, թե ինչա մարդ կար դուրս եկավ նրա համար, որ այս ինչը գնաց արցակուրտներին հանգստացավ, ես չկարողացա, այդ ձև տարական բարը պիտի ասեմ, էլի դիշովի, ճխճիմ տարական բաներից ազգը մեկը մյուսի նկատմամբ չարացավ, գլոբալիզացիան պիտի այո հարուստների եւ աղքատների վերածեր հասարակություն, դա նորմալ էր, դա նորմալ էր, եւ այսօրվա դրությամբ մեր հարուստ ընկերները ինչու չեն կարողանում, ինչու չեն մի բաժակ ջուր տալիս
Կարիքավորներին ոչ թե չունեն, Սոնա ջան, ասում են, այն որ արինք ինչ ստացանք, որ ճիշտ են իրենք։ Շատ անաղու հատ ժողովուրդ դուրս եկանք շատ։ Մենք միշտ ասում ենք, հայկական մշակույթը, հպարտությամբ մենք ունեցել ենք այդ հաղթանակած տարիների ընթացքում, երբ որ արժանապատվությունը վերականգնված էր, հայ ազգը հաղթել էր, ազատագրվել էր մեր պատմական հայրենիքի Արցախի կորուսյալ հատվածները, մենք այդ տարիներին զարթոնք ունեինք, մեր արվեստագետները ներկայացնում էին մշակույթը, հայ մշակույթը տարբեր երկրներում, և թերևս արդեն 5-րդ տարին է մենք չունենք այդպիսի միջոցառումներ, որտեղ տարբեր երկրների բեմերում հնչի հայ երգը։ Այս խնդիրը որն է, ինչն էր խնդիրը, որ այս 4-5 տարվա ընթացքում չեն կազմակերպվում այսպիսի միջոցառումներ, արդյոք ավարտվեց, ինչ պատահել։ Նայեք, ես միշտ համարել եմ, այո, մենք 90-ականներին եւ հաղթանակից հետո մի նոր գեղեցիկ հասարակություն ձևավորեցինք սովետական հասարակությունից ավելի լավը։ Ես միշտ համարել եմ, որ Արցախն ու Արցախցին դա հայ ժողովրդի էլիտան է։ Գենետիկորեն, ես գիտեք, բաներ, որ ասում եմ, ես այդ ինչ որ օդից վերցրած չեմ խոսում, կամ ասենք, չգիտեմ, որ ասած, այսպես նայեմ դեմքին ու ես ինձ համար գնահատական տան, չէ, ես շատ ավելի խորքային եմ նայում ամեն հարցին, եւ Արցախ աշխարհում այդպես է ստացվել, որ գենետիկորեն հայ էլիտան, հայ արիստոկրատիան այնտեղից է ծնունդ առել։ Եվ մենք պիտի, եւ պատահական չի եղել, որ Վազգեն Սարգսյանը Արցախից է բերել մեզ ղեկավար, չգիտեմ, այն որ Ռոբերտ Քոչարյանը հորից հանեց մեր ժողովրդին, ավերակներից, հաղթանակը կար, բայց ժողովուրդը այնքան կոտրված էր, որ չգիտեմ, ես որ այդ ժամանակ արդեն Մոսկվայում է ու որ ես լսեցի նրա անունը ու ես տեսա, եկա, տեսա, որ ոնց է հառնում Հայաստանը, ես ապշած էի։ Միայն այո, Արցախցին կարող էր այդ տարիներին մեր երկիրը ոտքի հանել, միայն Արցախցին, որովհետև գիտեք ինչ, խելքը, շնորքը, դա ի վերո ստատրված, դա երակների մեջ է, դա կրթությամբ էլ չի, փաստ է ունենք, որ մարդիկ դիպլոմներ էլ ձեռք բերեցին, բայց նույն տգետը մնացին։ Եվ ավելին ասեմ, 90-ականներին չէ, որ էլիտա երևանյան կորիզը լքեց հայրենիքը, և նոր էլիտա եկավ, և այն ժամանակ էլ, երբ որ արցախցիները եկան և ծաղկունք էր ապրում մեր երկիրը, կոնկրետ Հայաստանը, արևելի ես կասեմ Հայաստանը, մարդիկ սկսեցին խառնվել, էլի նույն նախանձը, էլի նույն քարկոծելը։ Ես մի անգամ ուրեմն դեմ դիմացի Բաքու շենքի տակ կանգնեցրի իմ մեքենան, որ երրորդ հարկից մի կին գոռում է, ախր դուք ձեր շենքում չեք, կայանատեղում գնաց, ասում եմ, էն է իմ շենքը։ Ասում է, դե ուրեմն տար այնտեղ, ասում եմ, հերիք չի, ինչքան կարելի իմ շենքը, քո շենքը, իմ պատյեզդը, իմ տունը, հասարակ մի բան, տան շեմից դուրս, շքամուտքում կեղտ, չգիտեմ, ամեն ինչ, իսկ մտնում ես իրենց տները, պլպլում է, իմ մոյ խատը, սկրայու, իրենք իրանց համար ամեն ինչ անեն, բայց կողքինների նկատմամբ լինեն անտարբեր, այս է ամբողջը։ Տոյս մեր էլիտան ոչ մի տեղ էլ չգնաց, պարզապես ընդհակառակ մեր համար ավելի բարենպաստ պայմաններ ստեղծվեց զարգացման, և մենք ճանաչելի դարձանք էլ ավելի, արդեն որպես անկախ պետություն, իսկ հիմա ինչու չունենք, որովհետև հիմա մշակույթի հնարավոր լծակներ տրվում են այնպիսի մարդկանց, որոնք դրանց հետ բացարձակ կապ չունեն, և հնարավորինս կոծկում, փակում, արժե զրկված է։ Այո, զսպված ամշակույթը, ոչ մեկին այսօր դա պետք չի։ Եվ նույնիսկ հասարակ ժողովրդին էլ։ Այն ժամանակ ես որ դուրս էի գալիս, այն ինչ էին անում, վայ, ոյ, հիմա մարդիկ անտարբեր, ես ինձ իմ վրայով կասեմ, էլի, անտարբեր են, չեն նկատում անգամ, ես հիմա այս վերջերս շատ ավելի տրանսպորտով փորձում եմ գնալ, գիտեք, ես ուզում եմ հասկանալ, ինչ ա շնչում ժողովուրդը, դիտավորյալ մեքենա կանգնասում, նստում եմ տրանսպորտ ու գնում եմ
աչքերի փայլ, այն ժամանակ գոնե հակները շոր չունեին, բայց աչքերում փայլ կար, հիմա այդ փայլն էլ չկա, ես նայում եմ ու մեկ էլ զայրանում եմ, սկսում եմ, զգում եմ, որ զայրանում եմ իրենց վրա, ու ասում եմ, էսուր տարակ մեզ, դուք, էսուր տարակ մեզ, էսուր հասցրիք, ինչի եք սպասում, ու ուր տարակ մեզ, ուր տարակ, որ ես պիտի մեքենան կանգնացնեմ, նստեմ տրանսպորտ, փորձեմ ճանաչել նորովի իմ ազգին, որ չգիտեմ։ Տեսեք, փորձ է արվում վերստին վերականգնել Ստամբուլյան կոնվենցիան Հայաստանում։ Գրեթե 10 օր առաջ Հայաստանի Հանրապետությունում Եվրամիության դեսպանտիկին Անդրեա Վիկտորինը, երբ որ Հայաստանում ընտանեկան բռնության դեմ պայքարող իբրև թե որոշ սորոսական բացասարակության հիմնադրամների շահառու հասարակական կազմակերպությունների ղեկավարների հետ նստած համաժողովի ընթացքում հայտարարեց, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը պետք է հասկանա, որ արդեն ժամանակն է Հայաստանում վավերացնելու Ստամբուլյան կոնվենցիան, կանխարգելելու կանանց հանդեպ բռնությունը։ Դուք լինելով հայրապաշտ և միշտ ասում եք, որ ես հայրապաշտ մարդ եմ, ես իմ հայրենիքի սիրահարն եմ, սիրում եմ իմ հայրենիքը, որով առավել ևս, որ երկար տարիներ ապրել եմ Ռուսաստանի Դաշնությունում, այդ կարոտը զգացել եմ, իմ հայրենիքի արժեքները վերաիմաստավորվել են ինձ համար, ձեզ համար ինչ նշանակություն կունենա Ստամբուլյան կոնվենցիայի վավերացումը Հայաստանում և արդյոք հայ տղամարդը այն բռնարարն է, ում որ եվրոպական արժեքները պետք է ստիպեն սիրել և հարգել և բռնության չի ենթարկել իր մորը, սիրելի կնոջը, քրոջը և տստերը։ Նայք, մենք այն օրը, որ հավաքված խոսում էինք, մենք ինչ էլ խոսեինք, ինչ էլ որ քննարկեինք, ոնց էլ որ ուզենայինք, միևնույնն է, պիտի անեն նախ եւ առաջ, այսպես ասեմ, այնպես պիտի անեն, ոնց որ իրանք են ուզում ու իրենք հաստատ դրան հասնելու են։ Նայք, ուրեմն ես այսպես ասեմ, սա այդքան կանանց բռնության բանի մասին ինչքան էլ որ խոսվի, միևնույնն է, մենք կանանց բռնություն չենք ունեցել, չունենք ու չենք էլ ունենա, ընդհակառակ ես նույնիսկ եթե հիշում եք, իմ խոսքում ասացի, որ իսկ գուցե հայ տղամարդիկ են բռնության ենթարկված, բայց ոչ մեկ դեռևս մեջ կգետնով չի տվել, որովհետև տղամարդ ամեն դեպքում կինչի, որ զանգի, բայց գիտես, Վարդուհի Մարգոս սենց արեց, այդ անշնորհքելի փող չբերեցի տղամարդը երբևէ, վերջի զանգի անգերոջն ասի, տանը հաճ չկարելի, վերջի խոսքը, տրյապկա փալլաստանդդ քաշի գնաբեր, ես այնպիսի հզոր մարդկանցից եմ լսել նման արտահայտություններ, որ դուք նույնիսկ կապշեք, որ ոնց են հզոր տղամարդիկ իրենց տանը լսել այդ խոսքեր, որ բերել ես, որ շաքարավազով ես ուզում թեյը, գնա աշխատի, հզոր մարդկանց են ասել, այնպես որ այս բռնություն, եթե այդպիսին մենք շահարկենք, տղամարդը վերջին հաշվով են, ամենատարական ձևով եմ ասում, երկու բառը ասում, հայացքով ասում, վերջին հաշիվ էլ, որ չի դիմանում, մի հատ գլխին բամփում է, հասկացանք, բայց լտեսեք մեր հայ կինը, առավոտից իրիկո երեխու վրա, մարդու վրա, հարևանի վրա, այսքան ագրեսիվ կին, ես 16 տարի ապրել եմ Մոսկվայում, ռուս կնոջի, դե մենակ ռուսներ չեն, հիմա ռուս ասում ենք, ես մնագանացիանալնի բանա, մեգապոլիսա և ենտեղ այդ քան զսպացություն, հիմա ես հո գյուղում չեմ, որ ասենք հարևանս ձենտ, բանա, արդա տարի հացքեր, ասեմ, այս ոնց որ չոմ հանալնի, չէ, քաղաքի մեջ, հա, շատ եք շենքիտ չեն գորում, բայց ես ամեն վարկյան հայ կինը, նույնիսկ կանգարում կանգնած, այնպես ագրեսիվ է ինքը, չգիտեմ ես ագրեսիան որտեղից իրան, ուզում եմ ասել, որ հայ կինը ես վերջերս այնքան է ինքը ագրեսիված է, որ երևի մի կոնվենցիա էլ իրանց համար ստեղծվի, բայց այս ամեն ինչը արվում է հոմոսեքսուալիստներին աճեցնելու համար և ասեմ Սոնա ջան, որ ստացվում է իրանց մոտ,
Ես էլի կկրկնեմ իմ խոսքը, որ մայրաքաղաքում տղամարդիկ սպասում են դրան, տղամարդիկ սպասում են այդ կոնվենցիայի հաստատմանը։ Մի բան էլ ասեմ, ուրեմն ես մի 10 տարի առաջ, չէ, 14 տարի առաջ, որ աղջկաս հորից բաժանվում էի, այդ ժամանակ դատարանը լրիվ իր կողմից էր, ու ասացին, եթե դու մի քանի ամիս առաջ բաժանվեիր, այդտեղ նյութական հարցեր էր ու շատ խայտարակ ձևով օրենքը գնացել էր դեպի տղամարդը, ես այս նոր հիշեցի, և ասացին, եթե մի քանի ամիս առաջ բաժանվեիր, լրիվ քո օգտիներ լինելու, այսպես պահակալ ուզում եմ ասել, որ այո, իսկապես այս կոնվենցիայի առաջին քայլերը տղամարդկանց ինչ-որ պաշտպանելու, չգիտեմ, հովանուտակ առնելու, պետականորեն հովանուտակ առնելու քայլերը, դեռևս ես դրա շորշով հիտակ եղել եմ մի 15 տարի առաջ, թե դա որ թվականներ չեմ էլ ուզում հիշում, եղել այդ, ուտես քայլերն արվել է, հիմա փաստորեն ես այստեղ ինչքան էլ մենք խոսենք կանանց պաշտպանության մասին, ոչ, բուն ինքը տղամարդու կողմից, տղամարդուն պաշտպանող օրենք է։ Ես նոր այնտեղ էլ շատ լսեցի, որ կնան բռնություն բանման, այնտեղ դե ասում ա, որ երկուսի էլ, բայց ավելի շատ այս օրենքը տղամարդկանց պաշտպանելու, իսկ ուծե հենց պետք է։ Իսկ ուծե պետք է, հիմա ոչ ես անալիզ եմ ամ, ես քիչ տարօրինակ անալիտիկ բան ունեմ էլի, ում ունեմ, խելք ունեմ այդ առումով, բայց էլ եմ ասում, սա սեռական պատկանելիության համար արվում, որ ցավոք սրտի ուզենանք թե չուզենանք։ Այո, ճիշտ, տեսեք, այսպես Ստամբուլյան կոնվենցիան ընտանիք չի ասում, նա ասում է ընտանեկան միավոր։ Այսինքն, եթե Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը հստակ սահմանում է և ընտանեկան Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգրքով էլ ամրագրվում է, որ ընտանիքը ամուսնության տարիքի հասած հասուն տղամարդու և կնոջ միությունն է, որը գրանցված է Հայաստանի Հանրապետության քաղաքացիական կացության ակտերի գրանցամատյանում, ապա ընտանեկան միավորը դա երկու սիրող զուգընկերների միությունն է, այսինքն զուգընկեր, ամուսինները այլևս վերածվում են զուգընկերների, իսկ զուգընկերը արդեն բացատրված Ստամբուլյան կոնվենցիան ուղեկցող փաստաթղթում, զուգընկեր բացատրվում է այսպես, որ զուգընկերներ կարող են լինել միմյանց սիրող երկու կանայք կամ միմյանց սիրող երկու տղամարդիկ։ Սոնա ջան, նայեք, ես դուք խոսում եք ու ես մի բան իմ մոտ հիշողությունս այսպես ոնց որ թերթելով, ես շատ նահապետական ընտանիքում եմ ծնվել և ծնված օրից ես երկչուհի եմ եղել, բան պապաս ասում էր, չէ, դու երկչուհի չես կարող լինել, արվեստագետ չես դառնա, որովհետև նրանք չեն ունենում ընտանիք, ամուսին, նրանք գրկից գիք, շատ վատ բաներ էի լսում։ Եվ ես իմ կարիերային, որովհետև անզոր է, երեխա է և հայրապաշտ, իսկ իմ հոր խոսքը ինչքան էր, որ ես իմ թատրոնը երկու արվեստը սիրեի, ես չէի կարող հորս խոսքից այսպես ասած դուրս գայի։ Եվ ես իմ մեջ ներարկեցի մի բան, որ պիտի ամուսնանամ մեկ անգամ և ամբողջ կյանք։ Սոնա, երդվում եմ, ես հրաշալի ընտանիք եմ ունեցել, հրաշալի ինձ պաշտող ամուսին, մի անգամ չեն ասել ինձ աչքի վերևս սև ունք կա, ես ամուսնացել եմ իմանալով մեկ անգամ և ընդմիշտ, չի եղել դավաճանություն, չի եղել, չգիտեմ ինչ-որ մի բան, Սոնա, ճակատագիր էր, ինչ էր, մենք բաժանվեցինք, ես երկրորդ անգամ ամուսնացա, և ինչ ա ստացվում, ես չէ, որ որոշել էի մեկ անգամ և հավետ, չեղավ չէ, ես որ ուրիշ ժամանակ մի հատ բարեկամուհի ունեի, հոր քուրի աղջիկ, ինքը բաժանված էր և իրենից տարիքով մեծ տղամարդու հետ էր ապրում, հայրս մի օր բռնել լավ ծեծել էր, որ մեր ազգի անունը կցում ես, դե լորին, գյուղ, գիտեք,
Ես papaiți se tu mi harke, Gianni Bicani, Hetamus, Nace, ies patke, eu sunt, e te papa zline, e harke, scambane, ceș linii, e tam meninche, baiți ies im ceacata grit, bahtiț, dușgoce, baiți ies iegav, ies amusnața, inznit scârcnaki, taricov, mez, dramartu, het. Vor chiar cum cei pat care asti, gireți girazul cei pat care asti, vor ești cea mai bine ani care călinem. E amena vad girazul meu, coșmar, vor cei pat care asti, vor ce duc, o ies piti, ir veșel cam din el. Asta nu e. Baiți, chiar ca NPC bani am matuțul. Ես աղջկաս հորակույրը մի ջահել աղջիկ անդհատ մի արտահայտություն անում, կարճ կյանք ապրեն, գլորեն գնահելի։ Հիմա, եթե վատ բան եմ ասում, չեմ ուզենա, հայ տղամարդու ես տղամարդ սիրող եմ, ես սիրում եմ որձ տեսակը տղամարդու, որովհետև աչքս բացել եմ, տեսել եմ այդ որձ տեսակը, թե ոնց է ինքը եղել մեր ընտանիքի պաշտպանը, թաղի պաշտպանը, չգիտեմ, գալիս էին մարդիկ մարզային ինչ-որ խնդիրներ լուծելու իմ պապայի մոտ, ասում եմ, ես տեսել եմ դա, ու ես տեսել եմ Ջանի Բեկյան, ինձ այսօր էլ շրջապատում են կարգին լավ տղամարդիկ, ովքեր որոնցով, որ ես հիանում եմ, բայց բոլորը չեն էլի, որ պիտի լինի երևի ընթույլն էլ, որ մենք նրանց ավելի երևի շատ գնահատենք։ Հիմա եթե նա էլ թույլա, ուրեմն պիտի ինչ ուզենք, թե չուզենք, մենք պիտի նրան այդ հնարավորությունը ըստ իսկ տանք, որովհետև կյանքը կարճ է, թողեք ապրեն էլի, ես այն անգամ էլ ասացի, լավ ընկեր ունեմ, ընտանիքը չհանդուրժեց նրա կոմպլեքսները, սենց ասեմ, և ինքը արած, դրած, մի շնորքով, մեհրաշք անձնավորություն, հրաշք, ինձ ընկեր այղը, ես ամտել եմ Հայաստան, ինքը եղել է առաջին իմ ընկերը, որ բացի իմ հարազատները, ես հայ մարդ եմ, ես որոշել էի արդեն իմ շրջապատը հաստեղծեմ, ես այդ մարդում ունեցել եմ մի հրաշք անձնավորություն, ես ցավում եմ, որ իմ ընկերական ցանկում ինքը հիմա պակասում է, որովհետև ես չեմ կարող զանգել ասել, ինձ հաս, ինձ օգնություն ա պետք, չգիտեմ, ֆինանսական էլ ա եղել, ամեն ինչ էլ եղել ա, ես այդ տեսակ լավ ընկերոջը հիմա համարում եմ կորցրած, որովհետև ինքը Հայաստանում չի, և այդ լա ինձ համար, բայց ինքն էլ չէ, որ առած դրած լիքը բաներ, թողեց, որ բայց իր երջանկության համար, որ գոն են մնացածը, որտև արդեն ինքը կյանքի կեսնել, ապրելա, ընտանիք չունենալով, փորձեց ունենալ, ու չի կարող անում ունենալ, չի ստացվում, ինք այդ մեր հայք լաչար կանանց պահվածքը, որ այսօր բարել ես տալի հաջորդորն ուզում ա, չգիտեմ, վիլից, զաքս, չգիտեմ, 100 բան կա, այս ընտանիք կազմելն էլ այլ խնդիր դարձել, առանց այդ էլ հնարավոր չի ու կկանայք սենց դուրս են եկել որսի, տհաճա, տհաճա, հայքին, քո պահվածքը քան զզվելի է, լուրջ եմ ասում։ Իսկ միգուցե մենք հեռացել ենք մեր ազգային արժեքներից և այստեղ է խնդիրը, տեսեք տարիներով մենք նայում ենք հայկական հեռուստաընկերություններով հայկական հեռուստասերիալներ, որտեղ ցույց է տրվում տղամարդու կերպարը, որ խափող է, ծեծող է, անպայման պետք է սիրուհի ունենա, կողքի վրա տոկոսով գումարներ ունենա, վարկեր ունենա, հայկինը ամբողջ օրը իբրև թե արևածաղիկ կճպի, և սերիալներ նայի, թողնի այլ խնդիրները, թողնի երեխաների դաստիրակությունը, ընտանեկան հոգսերը։ Ահա այս քողի ներքո ներկայացվող հայ իրականությունը, երբ որ հեռուստասերիալները դիտում են բոլոր տնային տնտեսուհիները, ովքեր ընտանիքի մայր են, ընտանիքի կին են, ինչպես ասում է, օջախը վառ պահողն են նաև, այստեղ վտանգ տեսնում եք, որ միգուցե սրա պատճառով էր, որ և կինը կորցրեց իր դիմագիծը, և հայ տղամարդն է կորցնում իր դիմագիծը։ Թող չկորցնի կինը, կինը պիտի, կինը ինքը Եվայից հեղնա կինը, պատահական չի, պարանոցնա կինը, որ կողմ պտտեց այդ կողմ պիտի գնա իր ընտանիքը և ընդհանրապես հասարակությունը, կիննա, մղիչ ուժը կիննա, թող չկործներ, թող լակա յուղոտ խալաթով չնստեր, կճպեր, բիգուդիներով թող անկողնում չպարկեր, թող
baner, chaner, botex, botex, neru, iesi minci chaner, toh canaci liner, toh ira ta martun mezare, iesi amena ravo, jani bekean, asalem, du, takavores, tagad, dir, galhit. Baiți, iesi în samare mase, voi te takavori, koh, că mi-ai takuhit, iesi ce vor, iesi mațele vor, iesi taguhie, vor neanit, pahangelem, da. Toh gir carta seriali. Փոխարեն, թող երեխու դասերով զբաղվի, ախր ոչինչ չի անում, մենակ պահանջում ա, տղամարդկանց դուրս են գցել, բայց այն անգամ հոպատահական չէր, որ ասի հոհո անելով դուրս են գցում, հոհո անելով ներս բերեք ձեր տղամարդկանց, տղամարդը ընկերուհի ունի, այդ ձև կնոջից ես էլ լինեի տղամարդ, ես հաստատ, ես ինչ լավ ատղամարդ չեմ, օրը մի անգամ կամուսնանայի, որովհետև ոչ մի կին այսօր ավել ճիշտ չէ ամուսնանա, երևի թե ու այ դժբախտաբար գուցե գնայի մի հատ ինձ նման տղամարդու դժբախտ տղամարդու հետ ասեի, արի ապրենք էլի իրար հետ. Ահա որ ա խայտարակ դաշտա, Սոնա ջան, խայտարակ ա դաշտը։ Եվ ելնելով Միքայելոց ամուսնությունից, մի պահ կար, որ տղաներ այնքան շատ էին ծնվում մեր ազգում, որ ասում էի, վայ Բաշինքի հարթման, չգիտեմ, դա հայերեն գուցե բարձի, պիտի արդեն ես ընկերներ ունեի, ասում էի, գիտեք, ասում էի, ձեր երեխեքի համար հիմիկվանից ճարեք, ասում էի, տարիներ անց խնդիր ա լինելու, բայց հես անտեր դե պատերազմը տարավ մաղեց, և սա դիտավորյալ էլ արված բան էր, այսօր հարցներ, կանայք, անմարդ մնացին, լավ, ինչ են անելու, ինչ են անելու, գնան ընկերու հուն ասեն, արի կենակցեն, կնոջը տղամարդապետ տղամարդու կին, ես չգիտեմ, գուցե ես սխալ բան եմ ասում, արդյոք ժամանակը չէ, կրո, բան, ես չգիտեմ, կրոնում էր ասում մի անգամ ասի, տեր հայր ասած, ես տեր հայր չեմ, հայր սուրբ եմ, ասի հայր սուրբ ինչ ասած են, որ չի ամուսնացած, որ չգիտի ընկին ինչ ասի թուբաթ է, հասկանում եք, արդյոք ժամանակը չէ խոսել բազմակնության մասին, որ իրար հարգ են, նայեք, մրցակցություն էլ չի, այստեղ մենք գոյատևելու խնդիր ունենք, մենք փոքր ազգ ենք, մենք պիտի գոյատևենք, այսօրվա դրությամբ հասարակ մի բան, կինը ամուսնուց բաժանվում ա, ոչ երեխեքի անունն ա թողնում տան, ոչ երեխեքի երեսն են ուզում, որ տեսնեն, դրա երեխեքին զենք են սարքում, կամ հետ բերելու, կամ վրեժ լուծելու, ռուս այդպիսին չի, մեծ ընտանիք են կազմում, ես իմ ամուսինը մեծ սեղան առանք, որպիսի Կարենը զնստի գլխավերևը, տարբեր կանանցից իր երեխաները, որդիները գան ու մենք վայել ենք, ու մենք վայելել ենք դա, ես դա տեսել եմ, նայմ էի 4 տարբեր կանանցից, և ինչ գեղեցիկ մենք նստած ենք, և մեկ-մեկի նկատմամբ պրետենզիա չունի, այսպես պիտի ապրել, և գուցե ժամանակն ա նաև բազմակնության մասին խոսել, գիտեք ինչ կա, ասեմ երևի արդեն մեր ժամանակն էլ սպարվում ա, ես արդեն հասկանում եմ, ես շատ ջահել եմ, գիտեմ, բայց ճակատագրով կին եմ իսկապես, հարուստ եմ, բախտ ա վիճակվել, լինել բաժանված դժբախտ կին և այրի լինելու այդ ցավը, բաժանված դժբախտությունը ինչու եմ ասում, որովհետև այդ բաժանության ընթացքում այնպիսի կեղտոտ բաների միջով եմ անցել, այրի դարձա էլի կեղտոտ բաների միջով անցա, չկա մի հարց, որի համար պատասխանը, գոնը իմ սուբյեկտիվ կարծիքը ես չկարողանամ փոխանցել իմ զրուցակցին, այսօր ես այրի եմ, ես միասեռամոլ չեմ, ես պաշտում եմ տղամարդում, մեծարում եմ, ես տղամարդա մեծարեմ, և ինձ հասնում եմ մեկ տղամարդ, ասացեք խնդրեմ, ես ում հետ պիտի զուգ ընկեր լինեմ, կինը բաժանված տարբերակա, կինը մահացած տարբերակա, բայց ես չեմ ուզենա դժբախտ
տղամարդու հետ իմ կյանքը կապել։ Կին տղամարդ ամուսնացած, այդ էլ մի բան չի։ Բայց երբ որ ամուսնացած կինը, որ իմանում է, որ իր ամուսինը ման է գալիս, ասենք, ընկերուհի ունի և հեռախոսը վերցնում, ասում է, այ ամբարակ, տա-տա-տա-տա-տա, այս ինչ ես անում, քեզ ընդամենը մնում է, ասես, հլա քո մարդն էլ մեռներ, չունենայիր, տեսնեի դու ինչ ես անելու, այդ ամբարականը դու չես լինելու, այդ տղամարդու որսը դու չես անելու, ինչ ես անելու, ես հորդորում եմ մեր ժողովրդին քիչ իրար քարկոծել, քիչ իրար վատաբանել, առավել ևս անիծել, առավել ևս անիծել, չգիտեմ, շնորհակալություն, և եթե ունեք ինչ-որ մի բան ասելու մեր հայրենակիցներին, որի մասին չխոսեցինք, էլի կանդրադառնամ անիծելու, հայհոյելու թեմային, սիրելի հայրենակիցներ, առավել ևս Facebook-յան, այսպես ասած համացանցային հայտարություններ անողներ, ասենք live անողներ, գրառումներ կատարողներ, ես խնդրում եմ ձեզ, շատ տհաճա, մի հայհոյեք իրար, իրար թուրք մի անվանեք, առավել ևս մի անիցեք, հասարակ մի բան, դուք ասում եք Բայրաքթարը թողնի Երևանի կենտրոնում, ասում եք թող այ զոմբիներ գնան, ձեր երեխեքն էլ սատկեն, որ իմանաք, ու հենց որ մեկը այնտեղ զինվորը մահանում, մենք վայվլիկը կապում ենք ու սկսում լացով սմայլիկներ, բայց դա չէ, որ մեր անեցքն էր, որ ընդամենը երկու օր առաջ ասում եք, թող Բայրաքթարն ընկնի, ձեր բալեն մեռնի ու հետո էլ լացում եք, չէ, որ հենց այդ մարդկանց, այսինքն մեր մեջ ամեն մեկից մի կտոր այնտեղ կա, և մենք բոլորս հայ ենք, եթե դուք անիծում եք ու ստանում եք պատասխանը, ու մից ինչ եք ուզում, եթե դուք իրար թուրք եք ասում, թուրքը ինչի պիտի ձեզ հագի, առավել ևս աշխարը, աշխարը այսօր կոյրա, որովհետև մենք աշխարը կոյս չի, աշխարն ենք կամ բիթի ա, ինքը տեսնում ա, թե մենք իրար ինչ ենք անում, ու սա մեր վերջն ա, մի հայհոյեք, առավել ևս մի անիծեք, մերը մեզ հասած ա։ Շնորհակալություն բովանդակային զրույցի համար և այսօրվա մեր հաղորդումը ավարտենք մեր լեգենդար հերոս Մոնթեի խոսքերով. Ես այսօր այստեղ եմ, որովհետև իրավունք չունեմ ուրիշ տեղ լինելու, Արցախը կորոշի հայության ճակատագիրը։ Մնացեք բարյավ, կհանդիպենք հաջորդիվ։